Իսկ դուք գիտեք, որ հայ փոքրիկը նվագել է Բեթհովենի տուն թանգարանում և ստացել ոսկե մեդալ։ Ծանոթացեք 8-ամյա Հայկ Դանոյանի հետ։ Վերջինս սովորելով Երևանի Չայկովսկու անվան երաժշտական միջնակարգ մասնագիտական դպրոցում հասցրել է արդեն իր տաղանդով շատերի սրտերը գերել։ Միայն 2023 թվականին Հայկը հասցրել է մասնակցել 6 միջազգային մրցույթի, որից 4-ում զբաղեցրել է առաջին հորիզոնականը։ Իսրայելում կայացած միջազգային մրցույթում Հայկը զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը։ Հայաստանում կայացած հեղինակավոր Առնո Բաբաջանյանի անվան դաշնամուրային միջազգային մրցույթ փառատոնին ևս զբաղեցրել է երկրորդ հորիզոնականը։ Այնուհետև, մեկ այլ դաշնամուրային միջազգային մրցույթում վերջինը զբաղեցրել է առաջին հորիզոնականը և հատուկ մրցանակի է արժանացել, որն էլ իրենից ներկայացնում էր Բեթհովենի տուն թանգարանում հանդիսավոր գալա համերգին ներկայանալը, որի ժամանակ էլ ստացել է ոսկե մեդալ։ Եվս 3 միջազգային մրցույթի է մասնակցել Հայկը և զբաղեցրել առաջին հորիզոնականը։ Ինչպես Հայկի ուսուցչուհին, դաշնակահարուհի դոցենտ Նունե Ասատրյանն է նշում, Հայկը լինելով բժիշկների ընտանիքից ապրում է երաժշտությունով և գրագետ երաժիշտ է մեծանում։ Եվ իհարկե այստեղ մեծ դեր ունեն ծնողները, որոնք դասական երաժշտության մեծ սիրահարներ են։ Հայկը այն նախասիրություններ են ունի, սովորում է անգլերեն և ֆրանսերեն լեզուներ, հիանալի նկարում է և արդեն փորձում է ստեղծագործել իր երաժշտությունը։